Ռամազանի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք Մոլերակը։ Ես Անահիտ Կարապետյանը, բարև ձեզ։ Լոռի բարդ խոշորացված համայնքում պետության և համայնքի համագործակցությամբ 9 ծրագիր է կյանքի կոչվել։ Մեր առաջին անդրադարձն այն մասին է, որ համայնքը ձեռք է բերել նոր գյուղ տեխնիկա և գյուղ գործիքներ, ինչպես նաև վերանորոգվում են ճանապարհները, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզում սուբվենցիոն միջոցներով կիրականացվեն շուրջ 2.3 միլիարդ դրամ ընդհանուր աջակցությամբ 54 ծրագիր։ Ծրագրերի թվում նաև Լոռի բերդ խոշորացված համայնքի գյուղտեխնիկայի և գյուղգործիքների ձեռքբերումն է։ Նախահաշվային արժեքն էլ 33 միլիոն դրամ է կազմել։ Բելարուսական արտադրության տեխնիկաներն 81.1 հիմնականում եգիպտացորենի ցանք, հացատիկի ցանք, պարտանոց ցրել, այնտեղ կարելի է նաև թունաքիմիկատներ սրսկել, այս աշխատանքները կարելի է կատարել, 2.82-ը ենք ձեռք բերել, սանցիալ տարվանից ագալի, նախ տարվա համար կարող եմ ասել, ձեռք ենք բերել դիսկաբորոն սկավարակային գութան, ձեռք ենք բերել կուլտիվատոր, 12-21 տրակտոր, որոնք ավելի հզոր են ու կարող են օգտագործել ազոտային գութան և դիսկաբորոնի աշխատանքների համար։ Կարելի ասել անհրաժեշտ առաջնային տեխնիկաները ունենք, մեր կոմբայները, քանի որ այս պահին շինարարությունն է գնում կայնացրած կողքի հրապարակը, կտեղափոխենք ստեղ, հիմնականում անձրևից ու արևից չենք փչացնում այս տեխնիկան, այնինչ ունենք պետք է նաև պահենք։ Պետության աջակցությամբ և համաֆինանսավորմամբ ձեռք բերված գյուղտեխնիկան առաջին հերթին խոշորացված համայնքի բոլոր բնակավայրերի բնակչության համար է։ Լոռի բերդ խոշորացված համայնքում աշխատանքներ չլինելու դեպքում էլ ծառայություններ են մատուցվում այլ համայնքներում, ինչի ևս իօքուտ Լոռի բերդի։ Մեր 2 կոմբայնի այս տարվա ձեռք բերած 2 կոմբայնից 11 միլիոն դրամ համայնքին սեփական եկամուտ է բերվել առաջին տարվա մեջ։ Արայիկ Ներսիսյանն ասում է, որ նոր տեխնիկան նոր թափ կմտցնի խոշորացված բնակավայրի գյուղատնտեսության մեջ։ Այս հարցում նաև բնակիչներն են համակարծիք։ Ինչ վերաբերում է գյուղատնտեսական տեխնիկայի որակական հատկություններին, մեկ բառով ասում են. հզոր է։ Ամեն տրակտորի արժեքը 15.200.000 2021-ի համար, 82.1 տրակտորներինը 8.200.000։ Նոր տեխնիկա Հայաստանում շատ քիչ է եղել, իսկ այսօր մենք լրիվ նոր տեխնիկաներով ամբողջ պարկն ենք համալրում։ Սավարակային գութանն է շատ թանկ չի, 3.5 միլիոն աժողությամբ, ազոտային գութանը նույն կարգի, մոտարապես այդ կարգի, եգիպտացորենի շարքացան, կուլտիվատոր եգիպտացորենի, հացատիկի շարքացան, մոտարապես 5.5 միլիոն դրամ աժողությամբ, պարտանոթի ցրիչներ, շարքացան իհարկե 2 հատ ունենք, թունաքիմիկատների ցրիչ, իսկ կոմբայն ժամանակակից 18 թվականի արտադրության նոր տեխնիկաները այս տարի մարտիկ համոզվեցին այս տարի մեջ, որ անկորուստ բերքը հասցվեց իրանց տուն։ Դե ին առաջ մասնավոր էր, հին տեխնիկա էր, տենց շատ չէր լավ աշխատում, իսկ սրանք նորեն լավ են աշխատում, բոլորն էլ օգտվում են, ով շատ ցանում է նա։ Լոռի բերդում նաև պետական ու համայնքային միջոցներով գյուղտեխնիկայի համար ծածկարան կայանատեղի է կառուցվում, նախահաշվային արժեքն էլ 16.7 միլիոն դրամ է, խոշորացված համայնքի կենտրոնում շինարական եռուզեռնա և ճանապարհներին է։ Ճանապարհ երկարությունը 1 կիլոմետր 960 մետր է, Մայրուղուց դեպի Աշոտ երկաթ Լոռի բերդ քաղաքատեղի, հիմնականում ծառերի համար տեղերը նախատեսված, երկկողմանի մայթ նախատեսված, տուրիստներին գրավելու համար մինիմում պայմանները կարելի ասել արդեն համայնքում կունենանք։ Ճանապարհները բոլորովին պիտանի չէր, հետո էլ ինչքան շինարարություն ունի, այնքան լավ կլինի, թե մեզ համար, թե բոլորի։ Համայնք պետություն համագործակցությամբ և սուբվենցիոն ծրագրերով Լոռի բերդ խոշորացված համայնքի այլ բնակավայրերի տարաբնույթ խնդիրներ ևս լուծում են ստացել։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Լոռի բերդ։ Վանաձորում էլ շինարական եռուզեռ է ու կրկին համայնքի ու կառավարության միջոցներով։ Այս անգամ էլ կանդրադառնանք ճանապարհ շինարարության ու այգիների և պուրակների բարեկարգմանը։ Լոռու մարզում 2.5 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրեր կյանքի կոչվեն, այդ թվում ասֆալտապատման, լուսավորության, շենքշինությունների վերանորոգման ու վերականգնման, նաև կառուցապատման։ Ճանապարհշինությանն ուղված պետական միջոցները 2018-ին կազմել է 200 միլիոն դրամ, իսկ 2019-ին այդ թիվը 650 միլիոնի է հասել։
Միջոցներն ուղված են մարզի 12 համայնքներ։ 660 միլիոն դրամից, ուրեմն 350-ը պետական բյուջեի հաշվին է արվում, մնացածը համայնքների։ Մարզկենտրոն Վանաձորում մի շարք ծրագրեր հենց սուբվենցիոն լուծումներով են իրականացվում։ Քաղաքապետն ասում է, որ ծրագիրն օգնող ձեռք է, որը հնարավորություն է տալիս համայնքներին խնդիրները լուծելու համար, որոնք համայնքային բյուջեի սահմաններում անլուծելի են։ Մասնավորապես Վանաձորում այս տարի մոտ 1 միլիարդի համայնքային ծրագրեր են իրականացնում համայնք կառավարություն համագործակցության արդյունքում, որոնց գումարի մեծ մասը համայնքի միջոցներից են և կեսից մի փոքր պակաս կառավարությունն է տրամադրել։ Վանաձորը երբեմնի կանաչ քաղաք դարձնելու ծրագիրը նպատակային է, վերանորոգվում ու բարեկարգվում են քայլուղիներն ու այգիները, պուրակները։ Այգիների ու պուրակների շինարարության համար 103 միլիոն դրամ է նախատեսված եղել, համայնքային ներդրումը 60% է կազմում։ Այժմ էլ դիմաց թաղամասի երիտասարդական այգու շինարական աշխատանքներն են մեկնարկել և նաև Հանրապետության այգու մեր կեղագիտական ու տիկնիկային թատրունների շրջակայքում տեղակայված այդ պուրակի շինարարությունն է մեկնարկել, շուտով կսկսեն պատկերասրահի վերակառուցման, թե արտաքին, թե ներքին հարդարման աշխատանքները, նաև պատկերասրահի հարակից ճեմով ասենք դրա շինարարության աշխատանքները, այսինքն ամբողջությամբ կփոխվի և սալիկները նոր քայլուղիներ կհիմնում են և ամբողջությամբ կվերակառուցվի Վանաձորի տեսարժան վայրերից մեկը համարվող պատկերասրահը իր շրջակայքով։ Վանաձորի փողոցների տխուր պատկերը փոփոխության կենթարկվի։ Քաղաքապետ Ասլանյանն ասում է, սուբվենցիոն ծրագրերի մեջ նաև ճանապարհաշինարարություն կարվի Վանաձորի փողոցներում։ Մոտ 200 միլիոնանոց փողոցների վերանորոգման հիմնանորոգման աշխատանքները և քաղաքում 10-ից 12 փողոց միջև տարեվերջ արդեն ասֆալտապատած փողոցներ կունենանք հիմնանորոգված որոշատվածներում։ Պետական աջակցությամբ և համայնքների հետ համատեղ աշխատանքում սուբվենցիոն ծրագրերի ավարտը նախատեսվում է մինչև տարեվերջ։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Այլ թեմաներից, VLV էլեկտրոնիկայի խանութ սրահը Վանաձորում նոր մասնաճյուղ է բացել, այն իշ նոր տեսականիով, մաչելի գներով և անակնկալ զեղչերով կարող է դառնալ լորեցիների սիրելի հասցեն, ինչ առաջարկում VLV-ն պարզել է Տաթև Հակոբյանը։ VLV էլեկտրոտեխնիկայի խանութների ցանցը այսուհետ կներկայանա նաև Վանաձորցի հաճախորդին։ Թումանյան 1 կոտորակ 10 հասցեում կգործի ժամանակակից լուսավոր ու ընդարձակ սրահ։ Այս ամենը սիրելի Վանաձորցին է, արվում է հենց ձեզ համար, որպեսզի դուք կարողանաք օգտվել VLV էլեկտրոնիկայի խանութների ցանցի ծառայություններից հենց ձեր քաղաքում։ Շնորհակալ եմ։ Բոլորին հրավիրում ենք մեր խանութ, թող համոզվեն գների ճշտությունը, թող համոզվեն որակով, իսկ մեր մասնագետները խորհուրդներ կտան։ Ընկերությունը զբաղվում է կենցաղային, խոհանոցային և համակարգչային տեխնիկայի ներգրմամբ ու վաճառքով, ինչպես մեծածախ, այնպես էլ մանրածախ։ VLV ընկերությունը տարբեր մասնաճյուղեր ունի Հանրապետության բազմաթիվ համայնքներում, ընկերության տնօրինությունը նախատեսում է մոտ ապագայում ավելի ընդլայնել գործունեության սահմանները այլ համայնքներում եւս։ Հերթականը Վանաձորն է, ընկերությունը շուկայում գործում է արդեն 15 տարի։ Շատ ուրախալի է, որ VLV-ն մտավ Վանաձոր։ Սա և ոչ միայն վանաձորցիների, այդ լորվա մարզ, ամբողջ մարզի համար VLV-ն այն ընկերությունն է, որը ներ է կրում այդպիսի ապրանքներ, ինչպիսին է Hisense, Toshiba, ինքը կանդիսանում է, ներկրող է, և որակապես շատ լավն են և գնով վճարունակ ժողովրդի համար։ Խանութը շատ հաճելի էր, ինտերերը շատ հարմար էր, դասավորությունը, որ ինչ ուզես կարող ես ընտրելու հնարավորությունները շատ մեծ էին, մեծ հաճույքով կարելի աստեղից գնումներ կատարել, գները բավականին մատչելի են։
Խանութրահում ներկացված է Hisense, Toshiba, Vikas և այլ հայտնի ապրանքանիշեր. VLV-ն հանդիսանում է նրանց պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Ընկերությունը համագործակցում է այնպիսի աշխարհահռչակ բրենդների հետ, ինչպիսիք են Sony-ն, LG-ն, Samsung-ը, Philips-ը, Bosch-ը։ Այսօր կարող եք գտնել զարնարան, ներժլվածքի մեքենաներ, սպասք լվացող մեքենաներ, օթորակիչներ, հեռուստացույցներ և այլ ապրանքներ։ Մի խոսքով, այն ամենը, ինչ անհրաժեշտ է ձեր բնակարանին, իսկ խորհրդատու վաճառողները կօգնեն կատարել ճիշտ ընտրություն ներկայացված լայն տեսականուց։ Ընկերությունը ունի նաև առաքման անվճար ծառայություն, այստեղ առաջարկում են ապարիկի լավագույն պայմաններ, գործարքը կատարվում է տեղում առանց բանկ այցելելու, իրականացվում է նաև երաշխիքային և հերերաշխիքային սպասարկում։ Գործակները կատարում ենք ապառիկ, բանկի ներկայացուցիչներ ունենք խանութում, որոնք անմիջապես տեղում կատարում են գործակները և մարդիկ կարողանում են ապրանքները վերցնել գնալ տուն։ Բոլոր ապրանքների համար ունենք մինչև 20% սերչեր։ VLV-ի ընկերության կարգախոսն է տեխնիկա բոլորի համար։ Խանութրահում ներկայացված է լայն տեսականի, գործում է ճկուն զեղչային համակարգ, այստեղ աշխատում են առաջին հերթին գոհացնել հաճախորդին, կատարել արագ ու շահավետ գործարքներ։ Տաթևակոփյան, Մեր Տաթևոսյան, Մոնորակ։ Այլ թեմաներից, Վանաձորում անցեկացվել մարզական փառատոն, մոտ 10 մարզաձևերում իրենց ուժերն են փորձել Լոռեցի մարզիկները։ Միջոցառումն անցեկացվում համապատասխան նախարարության նախաձեռնությամբ։ Վանաձորի ֆուտբոլի մարզադպրոցի խաղադաշտում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության մարզերում և Արցախի Հանրապետությունում մարզական փառատոն միջոցառումը։ Փառատոնին մասնակցում էին քաղաքի մարզական կազմակերպությունների, մարզադպրոցների, Լոռու տարածաշրջանային պետական քոլեջի, արդարադատության նախարարության պրոբացիայի ծառայության Լոռու մարզային բաժնի թվով 15 կոլեկտիվ։ Փառատոնին ներկային քաղաքային ու մարզային իշխանության մարզաշխարհի ներկայացուցիչներ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից իրականացվող այս ամենամյա փառատոնը միտված է մասսականացնել սպորտը, զարգացնել մարդկանց մոտ վերաբերմունքը սպորտի նկատմամբ և մեր հասարակության մեջ գնահատել առողջ ոգու, առողջ հոգի կարգախոսը կրող մարդուն։ Թվով արդեն 18-րդ անգամ է այս մարզական փառատոնը, սա արդեն նշանակում է, որ այն մեզանում ավանդական է դարձել։ Սա շատ կարևոր միջոցառում է, հատկապես այն իմաստով, որ նպատակ ունի մասայականացնել սպորտը մեր իրականության մեջ, իսկ ինչպես տեսնում ենք, դրանում ներգրավված են մեր մատաղ սերնդի ներկայացուցիչները, հետևաբար մենք խնդիր ենք դրել մեր առաջ, գերակայություն ունենք ուշադրության կենտրոնում պահելու նրանց ֆիզիկական դաստիարակությունը։ Փառատոնը անցկացվեց 7 մրցանակային մարզաձևերից՝ կշռաքարերի բարձրացում, շախմատ, նարդի, ազգային կողմշամարտ, մինիֆուտբոլ, բասկամարտ, մասսայական վազքարշավ, 1000 մետր։ Անցկացվեցին նաև ցուցադրական ելույթներ՝ բռնցքամարտ, ակրոբատիկա, սուսերամարտ, պարանի ձգում, կշռաքարի նետում և այլ մարզաձևերից, ինչպես նաև ժողովրդական խաղեր՝ լախտի, քաշոցի, հյակլորախաղ։ Ասեմ, որ Վանաձոր քաղաքը միշտ էլ հավուր պատշաճի է մասնակցում մարզական փառատոնին, ստուգատեսին, տարեվերջին, ուրեմն տեսահերից է ներկայացվում է սպորտի նախարարություն, որտեղ որոշվում են լավագույն կազմակերպիչները և հաղթողները։ Հուսով եմ այս անգամ ևս Վանաձորը կնվաճի լավագույն մրցանակային տեղ։ Փառատոնի ընթացքում Վանաձորի քաղաքապետը շնորհակալագրերով և դրամական պարգևներով պարգևատրեց համահայկական ամառային 7-րդ խաղերի հաղթողներին և մրցանակակիրներին, նրանց մարզիչներին, ինչպես նաև Եվրոպայի կրտսեր տարիքի պատանիների բռնցքամարտի առաջնության բրոնզե մեդալակիրներին ու նրանց մարզիչներին։ Թե մրցակցային և թե ցուցադրական մրցույթները անցկացվեցին բարձր մակարդակով։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հավաստագրերով ու մրցանակներով պարգևատրվեցին մրցակցային տեղեր զբաղեցրած մարզիկները։ Հատուկ շնորհակալագրեր հանձնվեցին մրցավարական կազմին, լավագույն մասնակցություն ցուցաբերած կազմակերպություններին, պարային համույթներին և փառատոնին աջակցող ոստիկանության բաժնի աշխատակիցներին։ Տաթև Հակոբյան, Մեր Տաթևոսյան, Մոլորակ։ Թարգման այս հատվածում Խաչվերած տոնին նվիրված մեկ միջոցառման մասին Վանաձորի հայքի հրապարակից երիտասարդները քայլերթով գնացել են Նարեկացի եկեղեցի, որտեղ էլ պատարագ է մատուցվել։
Հայարաքելական եկեղեցին տոնեց խաչվերացը Սուրբ Խաչիտոնը։ Խաչիտոնին նվիրված խաչերթը ավանդույթ է դարձել, այն անցկացվում այս տարի արդեն 8-րդ անգամ։ Ուգարաստեմի հովիվների առաջնորդությամբ վանաձորցիները հայքի հրապարակից շարժվում են դեպի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի։ Կորստյան մատնվածների համար խաչի քարոզությունը հիմարություն է, իսկ մեզ հրկվածներիս համար Աստուծո զորություն, քանի որ գրված է. Պիտի կործանեմ իմ աստունների իմաստությունը և խելացիների մտածումը պիտի արհամարեմ։ Խաչվերացը տաղավար, այսինքն գլխավոր տոներից 5-րդը եւ վերջինն է։ Այն տոնվում է ի հիշատակ Քրիստոսի խաչապայտի պարսկական գերությունից Երուսաղեմ վերադարձի եւ Գողգոթայում կանգնեցման։ Այստեղից էլ տոնը կոչվում է խաչվերաց։ Խաչվերացի տոնին հայոց բոլոր եկեղեցիներում երեկոյան ժամերգության ընթացքում կատարվում է հանդիսավոր թափոր եւ վանդաստան, արարողություն, որի ժամանակ քահանաներն օրհնում են աշխարհի 4 կողմերը։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում եւս մատուցվում է պատարագ, կատարվում է օրհնության կարգ։ Alleluia orate Ava vuciuna venetsu Evan tok voetakom Evgeva tutiam nevaro El povet alanis Iisusi Christosi vonastovano Arkestero Tatev Hakopian, Meher Tadevosyan, Molorak Վերջին իրադարձությունները գրառումներով տեղ են գտել նաև Facebook-ում, առաջարկում ենք ձեր ուշադրությանը։ Այսպես հիմա Facebook-յան մեկնաբանությունների մասին Կայնե Գևորգյանը գրառում է կատարել. «Մենք առարկաների ու զգեստների հանդեպ ավելի զգուշ ենք, քան մարդկանց։ Անգամ մեզ վնասելով փրկում ենք մեր հեռախոսները գետին ընկնելուց, բայց վարքյան անգամ չենք մտածում, որ մտերի մարդկան սրտերը կոտրել նավերի ցավոտ է։ Մենք տխրում ենք զգեստների չմաքրվող հետքերի համար, բայց մեր սիրած մարդկանց նեղացնելիս չենք մտածում, որ նրանց սրտի վրա եւս հետք ենք թողնում, իսկ դրանք երբեք չեն անցնում։ Եվ կյանքը փոքրինչ կհեշտանա միայն այն ժամանակ, երբ հասկանանք, որ մարդիկ ու նրանց հոգիներն ավելի արժեքավոր են, քան մեր սիրած նյութական իրերը։ Սա այսպես է միայն այն պատճառով, որ մարդիկ չեն կրկնվում, իսկ հեռախոսներ ու զգեստներ դեռ շատ կունենանք։ Կարեն Քոչարյանն էլ գրում է մի քանի հռետորական հարցեր կապված ապագա զարգացումների հետ։ Առաջին է. արդյոք ուժային կառույցների ապագա ղեկավարները լինելու են սորոսական հատվածի սրտով, թե ոչ։ Երկրորդը. գալու է արդյոք Պուտինը Հայաստան, եթե չի գալու, ապա ով է նրա փոխարեն գալու եւ այդ պարագայում Ռոհանին կգնա, թե ոչ։ Բարձրանալու է արդյոք Գազիգինը, եթե այո, ապա որքանով եւ ինչպիսին է լինելու մեր իշխանությունների ռեակցիան։ Այսուհետ կպայքարեն արդյոք սորոսականները եւ սասնածրերը ամուսարի բացման դեմ, թե արդեն ամեն ինչ օքեյ եւ ամուսարն արդեն իրենց համար խնդիր չէ։ Առայժմ այսքանը։ Հայկ Մարտիրոսյանն էլ գրում է, բաց ասեք, պարոն այկ սպաներ, սպայի պատիվը պահանջում է չխաղալ քաղաքականություն, չսպասել հետոին, ակնարկելով հեռանալու հայտարություններ չանել։ Հայ ժողովրդի կյանքում այս վճռական պահին, երբ ժողովրդի կողմից վստահության կանխավճար ստացած իշխանությունն ապիկար կառավարման բլոքում է ժողովրդին, սպայ պատիվն ու կոչումը պահանջում է չխողել իրականությունն այս ժողովրդից, որին դուք կոչված եք սարայելու։ Եվ եթե համատարած հղումներ եք անում ոստիկանական ու գաղտնի ոստիկանական սպաների պատիվներին, ապա օրինակ սահմանեք եւ բաց տեքստով տեղեկացրեք, թե ինչ է եղել եւ ինչու եղել։ Ձեր հայտարություններից ակնհայտ է դառնում, որ ուզում եք ասել, թե ձեր հավատարմությունը ժողովրդին է եւ ոչ անհատին, եւ որ հաշվետու եք միայն նրան։ Շնորհակալ ենք նույնպես նրան եւ ոչ նրան, որ ձեզ ժամանակին սպառնացող առնվազն մոռացությունից առաջ բերեց եւ նոր կարեր աստեղծեց ձեզ համար։ Ուրեմն սպայի պես ներկայացրեք այդ հաշվետվությունը եւ ասեք, թե ինչ է տեղի ունեցել, որ ձեր երախտիկը փոխվել է զայրույթի։ Մենք իրավունք ունենք դա իմանալու, դուք պարտավորություն դա ասելու։ Facebook-ն այսօր այսպիսին էր, մենք հետևում ենք իրադարձությունների զարգացման ու ձեր գրառումներից եւ պատրաստ ենք խոսել այս հարթակից։ Իսկ ես շնորհակալ եմ ուշադրության համար։Մելազ ամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղություն։